Բաժակը լցրել է, իր խոսքը չեն լսում կառավարության անդամները, երկու ոչ մի բան չի փոխվել, նախկինները ոչ ճաղեկանում են, նենց է շարունակում են անել այս 6 տարվա ընթացքում։ Դուք ձեր ոլորտով, ձեր պոզիցիայով խնդիրներ տեսնում եք, ինչն է զարյացել Նիկոլ Փաշինյանին։ Ես անձամբ խնդիրներ տեսնում եմ եւ պետական իրավասում արմիներին, անկեղծ ասած, բազմիցս տարբեր, այդվում թե գրավոր, թե բանավոր ձևաչափով հաղորդակցել եմ տարբեր տեսակի խնդիրներ, մասնավորապես դրանք, հատկապես եթե այս տարվա մասին խոսեմ, կապված են եղել, օրինակ, հա, տարբեր հանրային սննդի օբյեկտների, շինարարության օբյեկտների եւ այլնի հետ կապված, եթե խոսքը հենց մարդու իրավունքների պաշտպանի մանդատի շրջանակներում ստացված տեղեկատվության եւ ձեռնարկված քայլերի մասին է։ Անմիջապես տեղեկատվությունը փոխանցել ենք եւ հաղորդակցել ենք իրավասում արմիներին։ Երևի թե տեսել եք, ես նույնիսկ այն աստիճանի են տարբեր խնդիրներ հասել, որ ինքս նաեւ հրապարակային հայտարարություններ եմ հարցերի հետ կապված արել, եւ այո, պիտի այս պահին նաեւ որպես մարդու իրավունքների պաշտպան արձանագրեմ, որ մեր հանրապետությունում մարդիկ չպետք է լինեն, որոնք իրենց զգան իրենց որպես արտոնյալ, ընդ որում կապ չունի դրանք երիտասարդներ են, նախկին իշխանության, ներկայ իշխանության ներկայացուցիչներ են կամ այլանցինք, եւ քաղաքացիներ, որոնք իրենց չեն զգում այդ թվում, եւ քաղաքացիներ, որոնք իրենց չեն զգում իրենց արժանապատվությունը եւ իրավունքները հարգված մակարդակով։